Մենք մոդելային փոփոխություն ենք պատրաստվում իրականացնել ավտոճանապարհների սպասարկման հարցում եւ այս պայդրությամբ Երևանի ավտոճանապարհների վերականգնման նպատակով առաջին անգամ մշակվել է համապարփակ նախագիծ, որ ներառում է 12 վարչական շրջաններ եւ շուրջ 200 կիլոմետր ճանապարհ։ Այս նախագիծը մշակելիս ներգրավել ենք ճանապարհաշինության առաջատար մասնագետներին, իսկ իրականացումը սկսել ենք 2023 թվականից, եւ կարծում եմ ծավալային առումով կրկին 2023 թվականը ավտո ճանապարհաշինության առումով լինելու է ռեկորդային տարի։ Այս պայդրությամբ ունենք արդեն իսկ Իսակով Արշակունյաց ճանապարհահատվածի մրցույթի հաղթող, հաջորդ տարի սկսելու ենք իրացման աշխատանքները, ինչպես նաև շինարարական աշխատանքները, ավարտելու ենք Բաբաջանյան աշտարակ ճանապարհահատվածը, ավարտելու ենք Արգավանդի 1 կիլոմետր հատվածը եւ հաջորդ տարի նաեւ նախատեսում ենք սկսել քննարկումներ Թբիլիսյան քանաքերավան միացնող կամրջի նախագծման աշխատանքների վերաբերյալ։ 2023-ին նախատեսել ենք սկսել դեպի մանկական երկաթուղի տանող երկու թունելների հիմնանորոգումը։ Ուզում եմ նաև տեղեկացնել, որ մանկական երկաթուղում ներդրում առաջարկած գործարարի հետ նաև քննարկվել է մանկական երկաթուղուց դեպի Հրազդանի կիրճ ճոպանուղու կառուցման հարցը եւ նմանատիպ ծրագիր նաեւ ունենք արդեն մասնավորի հետ համատեղ, եւ այս պայդրությամբ աշխատանքներ են ընթանում երկրորդ աշխարհամարտում տարած հաղթանակի 40-ամյակի հուշահամալիրի զբոսայգում։ Հաջորդ տարի պլանավորում ենք Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարակից զբոսայգու բարեկարգումը, որը կսկսվի մրցույթի ավարտից հետո։ Երկու զբոսայգիներում էլ կատարվելու են նաև շատրվանային համակարգի կառուցման աշխատանքներ։ Մեծածավալ աշխատանքներ են իրականացվել հանրային կանաչ տարածքների մաքրման հետ կապված, մասնավորապես կարծում եմ տեղյակեք, որ նման աշխատանքներ իրականացվել են Օղակաձև այգում, իրականացվել են Մերգելյանի այգում, ինչպես նաև որոշ վայրերից խոշոր գովազդային վահանակներ, էկրաններ են հանվել, որոնք որ չեն համապատասխանում որոշակի չափորոշիչների, իսկ հաջորդ տարվա սկզբից ավական են քննարկելու է գովազդի նոր չափորոշիչներ, որոնք որ էականորեն քաղաքի տեսքը փոխելու են եւ այն, այսպես ասած, այդ գովազդային տեսողական աղմուկը, որ հիմա կա եւ մենք շատ հաճախ չենք նկատում, վերանալու է Երևան քաղաքը, համենայն դեպս սկսելու է process ավելի կառունակարգման եւ ավելի, այսպես ասած, այդ խայտաբղետ եւ գույնզգուն գովազդների մաքրման։ Քաղաքապետարանի գործունեության կարևոր բաղադրիչը մշակույթի ոլորտը։ Առաջնահերթ ցանկանում եմ նշել ամանորի տոնակատարության կազմակերպչական աշխատանքները, շատ է շրջանառվել լուսավորության աշխատանքների թեմա, սակայն նաև հսկայածավալ աշխատանք է տարվել Հանրապետության հրապարակում եւ Երևանի 2750-ամյակին նվիրված պուրակում համերգային ծրագրերի եւ ամանորյա գեղարվեստական ձևավորման ուղղությամբ։ Այս համերգները տոնական լուսավորության եւ ամանորյա տոնավաճառի հետ մեկտեղ իրականում տոն են պարգևել երեխաներին, պատանիներին, հյուրերին եւ կարծում եմ նաեւ մեզ բոլորիս։ Քաղաքապետարանը աջակցում է նաեւ մեր քաղաքում տեղի ունեցող տարբեր մշակութային միջոցառումներ, այս երամսյակում դերևս ամենանշանակալին Արամ Խաչատրյան միջազգային երաժշտական փառատոնն է եղել, որը կարևոր իրադարձություն է Երևանի մշակութային կյանքում։ Մեծ ներդրում ենք կատարել նաև, ես խոսեցի հիմնանորոգման աշխատանքներից, բայց մեր Մկրտչյանի անվան արտիստական թատրոնում իրականացվել է նաև տեխնիկական վերազինման աշխատանքներ շուրջ 290 միլիոն դրամի, եւ այս գործընթացի մրցութային փուլն արդեն ավարտել ենք եւ հաջորդ տարի կունենանք ամբողջությամբ վերանորոգված եւ տեխնիկապես հագեցած թատրոն։
Երևանի քաղաքապետարանի ենթակայությամբ գործում են 25 երաշտական դպրոցներ, որտեղ ուսանում են ավելի քան 8300 աշակերտներ. Այս դպրոցների համար բոլորովին վերջերս ձեռք ենք բերել ավելի քան 100 երաշտական գործիքներ, ավելի քան 50 երաշտական գործիք ձեռք է բերվել Արցախի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության համար, և այս գործընթացը նույնպես շարունակական է լինելու, հաջորդ տարի մենք նախատեսել ենք այս դպրոցներում ներդնել նաև մեր դպրոցներում ավարտական քննությունների համակարգ, ինչը կնպաստի երաշտական կրթության արդյունավետության բարձրացմանը և մասնագիտական առաջխաղացմանը երիտասարդներին. 2023-ին անդրադառնալու ենք գրադարաններին, շարունակելու ենք և ավարտին ենք հասցնելու գրադարաններում միասնական տեղեկատվական համակարգի ներդրումը, որ այս պահի դրությամբ մշակվում է և մոտ ենք արդեն ներդրման աշխատանքների իրականացմանը։ Աննախադեպ ծավալի միջոցներ ենք հատկացնելու գրքային ֆոնդերի համալրման համար, շուրջ 40 միլիոն դրամ, որովհետև չգիտեմ որքանով եք տեղյակ, բայց իրականում մեր գրքային ֆոնդը վտանգավորության աստիճանի հին է։ Երևան քաղաքում մեծածավալ աշխատանքներ են կատարվել կանաչապատման և բնապահպանության ոլորտներում։ Վերջին եռամսյակում իրականացվել է 11000 ծառերի հետում։ Սա անհրաժեշտ և պարբերական գործընթաց է, որն ապահովում է ինչպես ծառերի առողջությունը, այնպես էլ հետիոտների և վարորդների անվտանգությունը։ Վերջին եռամսյակում կատարվել են անտարտնկման աշխատանքներ Ծիծեռնակաբերդի և Սարալանջի հատվածների ավելի քան 10 հեկտար մակերեսում, ընդհանուր տնկվել է շուրջ 5000 ծառ։ Նոր և առկա ծառերի և տնկիների անխափան սնությունն ապահովելու նպատակով 2023 թվականին նախատեսել ենք իրականացնել ոռոգման համակարգի 25000 գծամետր վերանորոգման, արդիականացման և կառուցման աշխատանքներ։ Այստեղ իհարկե համեմատականներ չունենք, բայց ուզում եմ շեշտել, որ սրանք ինչ գրեթե ինչ ասում ենք, բացարձակ ռեկորդային ցուցանիշներ և թվեր են համեմատ այլ տարիների։ Հաջորդ տարի լայնամասշտաբ աշխատանքներ ենք կատարելու Հրազդանի կիրճում, այստեղ ունենք կուտակված 9000 խորանարդ մետր աղբ ջրային և հարակից կանաչ տարածքներում, ամբողջությամբ մաքրելու ենք այդ աղբից և տեղադրելու ենք նոր աղբահավաք պատնեշներ։ Հրազդան գետը և կիրճը Երևանի բնական խորհրդանիշներից մեկն է և քաղաքացիների հանգստի սիրելի վայրերից մեկն է, նվազագույնը եղել, և նշված աշխատանքներին զուգահեռ մենք նախատեսում ենք այս գոտում բնության պահպանող տարածքի գոտուն հենց բնության պահպանող կարգավիճակ տալ, տարածքի կարգավիճակ տալ, և Հրազդանի գեղատեսիլ կիրճը վերադարձնել այն ասոցացումը, որ դա այո հանգստի վայր է և ոչ թե ռեստորանն է տեղի։ Կարևորում ենք աղբի տեսակավորումն ու վերամշակումը, ինչը բացի առաջնային բնապահպանական բաղադրիչից ունի նաև տնտեսական բաղադրիչ, նպատակն է ունենալ կայուն և վերամշակվող թափոնների շրջանառություն, տարեց-տարի մեծացնելով դրանց տեսակարար կշիռը ընդհանուր թափոնների ծավալի համեմատությամբ։ Եվ միայն այս եռամսյակում ունենք 160 տոննա տեսակավորված թափոն, հաջորդ տարի նախատեսում ենք տեղադրել նաև մետաղյա տարաների թափոնամաններ։ Մեր ուշադրության կենտրոնում են նաև կոմունալ աշխատանքները և մասնավորապես վարչական շրջաններից ստացվող հայտերի հիման վրա կամ հենց վարչական շրջանների կողմից կոմունալ խնդիրներ են լուծվում կամ մեր կոմունալ վարչության կողմից, հիմնականում զգայուն հարցեր են կոյուղագծերի վիճակը, որոնք որ բավականին կրկին հին են և մաշված, դրանց կառուցման և վերակառուցման աշխատանքները շարունակական են, ներառում են ամբողջ քաղաքը, գրեթե բոլոր վարչական շրջանները, և միայն վերջին եռամսյակում այդպիսի աշխատանքներ են կատարվել Աջափնյակ, Արաբկիր, Նորքմարաշ, Քանաքեռ, Զեյթուն վարչական շրջաններում, նաև շատ և շատ, այսպես ասած, վարչական շրջան այցելությունների ընթացքում բացահայտված խնդիրներ են հայտնվել, որոնք որ իրապես հրատապություն են ունեցել և լուծվել են։ Կոմունալ աշխատանքների կարևոր հատված է նաև բազմաբնակարան շենքերի վերելակների փոխարինումը, այս եռամսյակում արդեն իսկ
փոխարինվել են տարբեր վարչական շրջանների բազմաբնակարան շենքերի 273 վերելակներ, 2023 թվականին պատրաստվում ենք փոխարինել ևս 700-ը։ Եվ առաջին հայացքից մեր քաղաքացիների, հատկապես բազմաբնակարան շենքերում բնակվողների շատ խնդիրներ, չասեմ հենց քաղաքացիների, բայց համատիրությունների տիրույթում են գտնվում, սակայն մեր մոտեցումն այն է, որ քաղաքապետարանը կառույց է, և որը որ ունի հնարավորություն նմանատիպ հարցերում աջակցելու, և այն հատվածներում, որտեղ որ համատիրությունները ինչ որ պատճառներով չեն կարողանում խնդիրները լուծել, քաղաքապետարանը որոշ ծավալով այդ բեռը վերցնում է իր վրա, և կարծում եմ դա բնական է։ Մինչև որ մենք կքննարկենք համապարփակ բարեփոխում համատիրությունների ոլորտում, և համատիրությունները բավարար չափով ֆինանսավորում կստանան, որպեսզի կարողանան լուծել բոլոր այն խնդիրները, որոնք որ առկա են այդ բազմաբնակարան շենքերում և հարակից տարածքներում։ Թվարկածս կատարված ընթացիկ և նախատեսվող աշխատանքներն իհարկե ամբողջությամբ չեն նկարագրում նշված ոլորտներում քաղաքապետարանի գործունեությունը, սակայն սրանք այն նշանակալի աշխատանքների հիմնական մասն է, որոնք կարևոր եմ համարում այսօր հանրայնացնել։ Ի հավելումը նշված աշխատանքների անհրաժեշտ եմ համարում նշել, որ այս ամենին զուգահեռ և անդադար իրականացում են տարբեր ոլորտներին վերաբերող շարունակական աշխատանքները, մասնավորապես Երևանի բոլոր վարչական շրջաններում կատարում ենք բակերի, հարթ և թեք տանիքների, շքամուտքերի վերանորոգման աշխատանքներ, կառուցվում են խաղահրապարակներ, ֆուտբոլի դաշտեր, հենապատեր, նորոգվում են մայթերն ու տեղադրվում են նոր եզրաքարեր։ Այստեղ հատկապես նշանակալի է վարչական շրջանների ղեկավարների աշխատակազմերի կատարած աշխատանքը, որը կրկին ծավալներով, եթե համեմատելու լինենք, և կարծում եմ տարին ամփոփելուց հետո կատարողականները նայելով աշխատանքների ծավալը, նայելով նախորդ տարիների հետ, կտեսնենք, որ բացարձակ կրկին ռեկորդներ են սահմանվել։ Երևի թե այսքանով կամփոփեմ աշխատանքների ներկայացումը։